Յուրաքանչյուր տարեսկզբին ռուսական կողմը ներկայացնում է իսկապես իր պլանային զորավարժությունների ցանկը։ Հիմա կոնկրետ փանիկի դեպքում մանրամասները հայտնի չի, բայց ես բացառում եմ, որ զորավարժությունների վայր նշված լինի փանիկ գյուղը, բնակավայրը, որտեղ զորավարժությունները բնակավայրերում չեն անցկացվում։ Եվ ըստ էության իրենք զորավարժության գնում գալիս էին, դա պարզապես այսպես անցնելու պահին տեղ ունեցած հիմա միջատեպ հանցագործություն, չհանցագործություն, ի՞նչ միջատեպ։ Բանը զինվորական բազայի ղեկավարը հրամանատարը ասեց, ничего не было, это было имитация стрельбы։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք նախադեպ ունենք դատական Ստրելբայի իմիտացիայի համար, կրակոցի իմիտացիայի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի Հայկ Գուրեղյանը դատապարտվել է 9 տարվա ազատազրկման։ Այսինքն օրենք կա, դու չես կարող անգամ իմիտացիա անես կրակելու։ Այն դեպքում, երբ որ Հայկ Գուրեղյանի ձեռքին ռազմական բան չէր, զենք չէր, այլ օդամղիչ ատրճանակ, բայց միևնույնն է, դա հանցագործություն է, դրա համար 9 տարի դատապարտեց, 4 տարի նստեց։ Այստեղ մի ամբողջ ստորաբաժանում է այդ հանցագործությունը կատարել։ Ես այս երկու օրը մի քիչ պրպտում էի Google-ով, փորձում էի գտնել արդյոք համաշխարհային առումով նման դեպք եղել է, ինձ կոնե չհանդիպեց։ Այո, աշխարհում զինվորականները, զինվորական բազաները հաճախ են հանցագործություններ կատարում, սպանություն, բռնաբարություն եւ այլն, բայց որ մի ամբողջ ստորաբաժանում ոտնահարի երկրի ինքնիշխանությունը եւ օրենք խախտի, նման բան չկա։ Չկա, չեք գտնի համաշխարհային պատմության մեջ։ Հիմա բնականաբար օրենքը եւ պայմանագիրը պիտի հստակեցվի։ Եթե մինչեւ իսկ պայմանագիր իրենք ինչ-ինչ արտոնություններ ա տալի, մենք պիտի մշտապես հիշենք, որ միջազգային իրավունքը գերակայություն ունի մեր ներքին օրենսդրության նկատմամբ, իսկ միջազգային իրավունքը նորից կը միանշանակ բնակավայրերում չեն կարող կրակել, լինի փուչ փամփուշներով թե իրական, ել չեմ ասում այնտեղ բավականին խախտումներ կար, սկսած արագության խախտումից, որի համար մենք տուգանվում ենք 5000 դրամ վերջացած բաներով, որ այսինքն այդ զինվորական ճանապարհային ոստիկանության եւ մեր ոստիկանության բացակայությունը, բայց որ այդ ընթացքում այսինքն այնտեղ մեր երկու օկի ընկնային ավտոյի տակ կամ վթարելներ այդ զրա մեքենան, այդ ամբողջը պիտի կարգավորվի։ Այսինքն այդ անտարբերությունը եւ այդ վերաբերմունքը տեղակայական բնակության նկատմամբ անընդունելի է։ Հիմա ես կարծում եմ երկու քայլն էլ պիտի արվի ձեր հարցի մյուս մասի պատասխանը։ Այո, որոշ դրույթներ պիտի վերանայվեն պայմանագրերի մեջ, ոսկե վերաբերումը եւ զինվորական բազայի եւ սահմանապահ զորքերի եւ եղածներն էլ պիտի կատարվեն, ինչպես իմ անդունված ասել, օրենքի տարին համապատասխան պիտի ներխուժեն եւ պարտադրեն։ Այսինքն այդպես պիտի լինի։ Հիմա ինչը պիտի վերանայվի։ Այսինքն սահմանապահ զորքեր, իրենք պաշտպանում են մեր այսպես ասած արտաքին սահմանը եւ վերահսկում։ Իսկ ինչի պիտի վերահսկեն։ Ինչի պիտի զվարթնոցում ռուս սահմանապահը վերահսկի անձնագրային ստուգումը։ Իրենց պիտի տրվի պաշտպանելու գործառույթը։ Պաշտպանելն ուրիշ է, վերահսկելն ուրիշ է։